Հունվարի 14-ի առավոտյան ոստիկանության Տաշիրի բաժնում հաղորդում ստացվեց, որ Արշին բանկի մասնաճյուղում ավազակային հարձակում է կատարվել և մասնաճյուղում պահպանություն իրականացնող ոստիկանության ծառայողը հարձակվողին վնասազերծել է, հաղորդում է ոստիկանության մամուլի ծառայությունը։ Դեպքի վայր մեկնած օպերատիվ խումբը Տաշիրի բնակիչ 33-ամյա տղամարդուն բանկի մասնաճյուղից բերման ենթարկեց բաժին։ Դանակով զինված տղամարդը մտել էր Տաշիրի Երևանյան փողոցի բանկ սպառնացել ու փող պահանջել։ Ոստիկանության ծառայողն ու մասնաճյուղի կառավարիչն անմիջապես մոտեցել են հարձակվողին, ոստիկանը կերառել է ձեռնամատի հնարքներ և համատեղ նրան գցել են գետնին։ Այդ ընթացքում հարձակվողի ձեռքից դանակն ընկել է, այն դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել և արգրավվել է։ Ավազակային հարձակման փաստով տարածքային քնչական բաժնում քրեական գործ է հարուցվել։ Ոստիկանությունից քնչական բաժին ներկայացված տղամարդը ձերբակալվել է, դեպքի հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։